ցանկացած երեխա եթե հարցնեք, ասի ինչ ա քեզ պետք, ասի մամաս կողքս լինի, պապաս կողքս լինի։ Մարգարիտա Հարությունյանը դեռ 16 տարի առաջ որոշեց. Թույլ չի տալու 1 և 5 տարեկան աղջիկները մանկատանը կամ խնամքի որևէ կենտրոնում մեծանան, ու դա արձավ նրանց խնամատար ծնողը։ Որտեղ դիմում էի, ասում էին մանկատուն, երեխաների խնամքի կենտրոն, գիշերօթիկ դպրոց։ Ես իհարկե հրաժարվել եմ, որովհետև երեխաները իրենց ջերմությունը, իրենց քաղցրությունը, սերը, ամեն ինչը իրենց ընտանիքից են ստանում։ Երեխայի հիմնարար իրավունքներից է ընտանիքում ապրելու իրավունքը։ Այդ նպատակով տարիներ առաջ մեկնարկեց խնամատարության ինստիտուտը, որն ավելի կարևորվեց, երբ փակվեցին գիշերօթիկները։ Այսօր 60 խնամատար ընտանիքում ապրում է 83 երեխա։ Երևան քաղաքում Երևանի քաղաքապետի կարգադրությամբ իսկ մարզերում մարզպետների ստեղծված բազմամասնագիտական խմբի կողմից իրականացվում է համադրում երեխաների տվյալների և խնամատար ծնող դառնալ ցանկացող անձանց։ Խնամատարությունը ֆիքսվում է պայմանագրի միջոցով։ Խնամատար ծնող կարող է դառնալ Հայաստանում մշտապես բնակվող քաղաքացին։ Այդ իրավունքը նա պետք է ձեռք բերի վերապատրաստման դասընթացներ անցնելուց հետո։ Խնամատար ծնողի և հոգեզավակի տարիքային տարբերությունը պետք է լինի 18-ից ոչ պակաս և 50-ից ոչ ավելի։ Իսկ խնամատար ծնողի տարիքը պետք է չգերազանցի 55-ը։ Օրենսդրությունը նշում է, որ խնամատարությունը երեխայի խնամքի կազմակերպման ժամանակավոր ձև է։ Այստեղ կարևոր է այս բառի շեշտադրումը, որպեսզի նկատի ունենանք, որ խնամատարության ամբողջ ընթացքում իրականացվում է երեխայի և կենսաբանական ընտանիքի վերամիավորման ուղղված աշխատանքներ։ Որթե գրման հետ շփոթել պետք չէ, այն հիմնական այլընտրանքային խնամքի եղանակ է, իսկ խնամատարությունը որոշակի ժամանակով է։ Երեխան գտնվելով խնամատար ընտանիքում կարող է որթե գրվել։ Խնամատար կարող են դառնալ նաև երեխայի հետ ազգակցական կապ ունեցող անձինք, սակայն այստեղ շատ կարևոր է խուսափել շահատիտական նպատակներով խնամքը ստանձնելուց որպես խնամատար ծնող։ Հարազատները որպես խնամատար ծնող կարողանում են երեխայի խնամքը ստանձնել բացառապես այն պարագայում, երբ երեխան զրկվում է իր կենսաբանական ընտանիքում ապրելու հնարավորությունից։ Այդպես իր թոռնուհու խնամատար ծնողը դարձավ Ալվարդ Հարությունյանը։ Ես երեխային խնամում եմ մենակով առանց ծնողների 2009 թվականից, իր համայրը 2009 թվականից գնացել է, իսկ իմ տղեն մահացել է 2007 թվականին։ Խնամատար ծնող դառնալու ճանապարհը հեշտ չէր, ասում է բազմաթիվ դռներ է ծեծել, բազմաթիվ մերժումներ լսել, մինչև որ ստացվեց։ Թոռնուհին մարտին չափահաս է դարձել, պետական աջակցություն էլ չեն ստանում, բայց մինչ այդ ստացած գումարով կարողացել են իրենց կարիքները հոգալ։ Դա շատ մեծ գումար է, շատ մեծ, որ ասենք նեղ մարդկանց կարող է, ոչ թե կարող է, կհանի այդ նեղության մեջից։ Այդպիսի ընտանիքներում մեծացող յուրաքանչյուր երեխայի խնամքի և դաստիարակության համար տրվող ամսական վարձատրությունը նվազագույն աշխատավարձի չափ է։ Ինչպես նաև ֆինանսական միջոցներ են տրվում երեխայի խնամքի կազմակերպման համար, և ընդհանուր առմամբ կազմում է շուրջ 150 000 դրամ ամսական։ 2019-ից գործում է կառավարության որոշում, որի համաձայն 18-ից 23 տարեկան անձինք ևս կարող են խնամատարությամբ իրենց խնամքը կազմակերպել։ Ռոզա Խաչատրյան, Հակոբ Թումանյան, Հովհաննես Քյոսեյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։